Հարգելի հեռուստադիտող, եթերում է Իրավունք TV-ն։ Այսօր մեր հյուրն է Հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Շնորհակալ ենք, որ այսօր հյուրընկալեցիք մեզ։ Կցանկանայի սկսենք հենց միանգամից այն թեմայից, որի շուրջ կցանկանայի այսօրվա մեր զրույցը ծավալվեր։ Խոսքը գնում է Զվարթնոցի հին մասնաշենքի շուրջ ծավալվող վերջին շրջանում քննարկումների մասին, բայց նախ եւ առաջ անդրադարձ կատարենք հենց Զվարթնոցի հին մասնաշենքը, ինչպիսի բացառիկ արժեք է ներկայացնում Հայաստանի ու ինչպես նաեւ միջազգային տեսանկյունից որպես ճարտարապետական կառույց։ Իհարկե Հայաստանի համար հայկական մոդեռնիզմի համար Զվարթնոց օդանավակայանը հանդիսանում է մեր ճարտարապետության գոհարներից մեկը եւ դա անկասկած իմ կարծիքով եւ հանրության կողմից այդպես է ընդունվում եւ ընդունվել հայ ժողովուրդը միշտ հպարտ է եղել Զվարթնոց օդանավակայանի այդ կլոր մասնաշենքով եւ դուք ճիշտ եք ասում, դա հանդիսանում է միջազգային ճարտարապետական ժառանգության արժեք, ինչը ճանաչվել է մի շարք միջազգային ճարտարապետական համագումարների ժամանակ պաշտոնապես որպես միջազգային ճարտարապետության մոդեռնիզմի արժեք եւ մենք ունեցել ենք տարբեր ժամանակահատվածներում միջազգային կազմակերպությունների տարբեր դիմումները Հայաստանի կառավարության Դոկոմոմո կազմակերպությունը դիմել է 13 թվականին խնդրանքով Հայաստանի կառավարությանը պահպանել դա ոչ միայն Հայաստանի հաջորդ սերունդների համար, այլ եւ նաեւ որպես միջազգային նշանակության օբյեկտ եւ ճարտարապետների միջազգային համագումարը Վիեննայում 7-րդ համագումարը դա հատուկ հայտարարությունով հանդես է եկել հայկական մոդեռնիզմի սովետական ժամանակաշրջանի բոլոր օբյեկտները պահպանելու վերաբերյալ խոսք գնում է այդ ամբողջ կառույցների շարքի մասին ցավոք սրտի երիտասարդության պալատը մենք կորցրեցինք այս տարիների ընթացքում, բայց Ռոսիայի կինոթատրոնը, Զվարթնոց օդանավակայանը, Համալիրը, սպորտամարզային, եւ այլ կառույցները, որոնք որ դասվում են այդ հայկական մոդեռնիզմի, դա ամբողջը հանդիսանում է այդ ժամանակահատվածի միջազգային ժառանգության օբյեկտներ։ Զվարթնոց օդանավակայանը եզակի կառույց էր Խորհրդային Միությունում, ինքը նախագծվեց եւ կառուցվեց այն տարիներին, երբ որ որոշակի ազատություն կար մեր ճարտարապետական դպրոցը կարողանում էր այդպիսի համարձակ նախաձեռնություններով հանդես գալ առհասարակ կլոր մասնաշենքեր, տերմինալներ աշխարհում մի քանի շատ քիչ են, չէ՞, միջազգայինորեն այդպիսի կառույց է եղել ամենահայտնին Դեգոլ օդանավակայանի տերմինալներից մեկն է, առաջի տերմինալը եւ ընդհանրապես բոլոր պետությունները վերաբերվում են այդ տեսակ օդանավակայաններին ուշադրությամբ, նույնիսկ եթե դրանք շահագործումից դուրս են գալիս, շարունակում են այդ պահպանել այդ կառույցները որպես անշարժ պետական հուշարձանների ցանկում են գտնվում, այո։ Հայաստանում 2004 թվականին ընդունվեց ցանկը պահպանվող հուշարձանների եւ կառավարության այդ ժամանակ այսպես ճնշումների ազդեցության տակ մասնագետները ոլորտի, ովքեր որ զբաղվում էին պահպանությամբ Հայաստանի հուշարձանների եւ խորհրդային տարիներից կար 36000 հուշարձաններ պարունակող ցուցակից այդ ժամանակ շատ օբյեկտներ հանեցին այդ թվում եւ մոդեռնիզմին վերաբերող օբյեկտները դրանից հետո երկար ճանապարհ անցավ հանրային ազդեցությունները մասնագիտական ազդեցությունները եւ հաջողվեց 18 թվականին այդ թվում եւ իշնորհիվ միջազգային կառույցների անընդհատ դիմումների ներգրավվածությանը հետ բերել Զվարթնոց օդանավակայանը
եւ անցյալ տարի պաշտոնապես նորից վերականգնվեց Զվարթնոց օդանավականի կլոր մասնաշենքը հուշարձանների ցանկում կառավարության համապատասխան որոշումը օգոստոսի 14-ին կարծեմ թվում էր որ դրանով այդ խնդիրը կավարտվի եւ դա ճանապարհ պիտի բացեր այս տարիների ընթացքում 13 թվականից ըստ էության կազմակերպությունը օգտագործող շահագործողը հրաժարվել էր շենքի պահպանության եւ ապահովության պատասխանատվությունը կրել եւ այս ընթացքում թալանվել է պարզապես շենքը եւ կար այսպես սպասում որ հիմա միջոցներ կսկսեն ձեռնարկվել որպեսզի շենքը վերականգնվի եւ բերվի այն ճարտարապետական տեսքին որը որ ինքը ունեցել է միշտ այս ընթացքում նաև կար այդ նախաձեռնությունը, բայց ընդգծված 18 թվականից Արթուր Թարխանյան կենտրոնը հենց ներկայացրել էր նաև կլոր մասնաշենքի վերագործածման ծրագիրը եւ նախագիծը համապատասխան, որը որ հիմնավորում է, որ այդ մասնաշենքը, այդ կլոր տերմինալը կարող է թույլատրելի օրենքով թույլատրելի փոփոխությունների շնորհիվ բերվի այն չափանիշներին, որոնք որ պահանջվում են միջազգային թռիչքները։ Շատ լավ, նաև ցանկանում եմ նշել, այդ վերագործարկման հետ կապված լուծումներ տեսել եմ, այդ լուծումները արդյոք առաջարկվել են հենց պետական մարմիններին եւ իրենց արձագանքը լուծումների վերաբերյալ, վերագործարկման վերաբերյալ ինչպիսին է եղել։ Դեռ այդ գործընթացը ավարտված չի, հիմա մի շարք կառույցներ, հասարակական կառույցներ, մասնագիտական կառույցներ դիմում են պատրաստում կառավարությանը, որ ստեղծվի մասնագիտական հանձնաժողով ալտերնատիվ տարբերակները ուսումնասիրելու համար Հայաստանի կառավարությունը հիմա երկիմաստ դրության մեջ է հայտնվել, որովհետև այս տարի հունվարին որոշում կայացվեց եւս 47 տարով հետաձգել կոնցեսիայի պայմանագիրը եւ հիմա մաստեր պլանի նոր օդանավականի այդ զարգացման ռազմավարության ծրագրի քննարկման հաստատման փուլն եւ այստեղ կա այդ խնդիրը հնարավոր է պահպանել կլոր մասնաշենքը, այսինքն հաշվի առնելով, որ ինքը ճանաչվել է եւ ներառված է պահպանվող շենքերի ցուցակում, այսինքն ապահովելով օրենքի բոլոր պահանջները վերագործածել դա եւ այսպիսով եւ կոնցեսիայի պայմանները ապահովել եւ ապահովել օրենքի պահանջները թե պիտի լինի կոնֆլիկտ կոնցեսիայի եւ օրենքի միջև կառավարությունը իդեմս տարածքային զարգացման նախարարության քննարկման դրեց հենց այդ մոտեցումով հարց, որ դուրս բերվի ցուցակից շենքը, քանի որ հակասում է, քանի որ խանգարում է մաստեր պլանի դրույթներին Հայաստանի Հանրապետությունում կա օրենք պահպանվող հուշարձանների մասին, այնտեղ սահմանված են կանոնները, ինչպես են ճանաչվում եւ ներառվում ցուցակում այդպիսի օբյեկտներ եւ ինչպես են դուրս բերվում։ Եվ իհարկե հիմնավորումը, որ ինչ որ մաստեր պլանին դա խանգարում է, դա բավարար հիմնավորում չի, որ ցուցակից դուրս բերվի։ Լուծումը հավանաբար կոմպրոմիս կայանում է նրանում, որ վերագործածվի հինը պահպանելով իր ճարտարապետական տեսքը եւ բերվելով միջազգային ստանդարտների։ Հասկացա ձեզ։ Իսկ այնուամենայնիվ, եթե այնպես ստացվի, որ առաջարկ ընդունվի եւ դուրս գա հուշարձանների ցանկից, այդ որոշումը ինչ հետևանքներ կարող է ունենալ հենց Զվարթնոցի հին մասնաշենքի համար։ Իր այդպես ասած նշանակությունը եւ այլն քանդելու ճանապարհ է բացելու քանդելու այդ շենքը, բայց դա Հայաստանը կբերի լուրջ կոնֆլիկտների դաշտ ոչ միայն Հայաստանի ներսում, նաև միջազգային տիրույթում։ Հայաստանը մասնակից է միջազգային կոնվենցիաների ժառանգությունը պահպանող մշակութային եւ դա
հավանաբար կդիտվի որպես կոնվենցիայի խախտում դրանից բխող բոլոր հետևանքներով։ Դա չի լինի նաև լավ լուծում կոնցեսիոների համար, որովհետև ի ներդրումները, այսպես ասած, կառնչվեն ռիսկերի հետ, դատական ռիսկերի հետ եւ այլն, եւ կվատթարացնեն ընդհանուր առմամբ առհասարակ իրենց ծրագիրը։ Այսինքն, եթե ներդրողները այսօր պատշաճ տեղեկացված չեն, որ այսպիսի հարցեր կան, ապա դա վաղը պայմանի հայտ կգա եւ մենեջմենտը կունենա պատասխանատվություն, որ ինչու թույլ տվեց այսպիսի շահերի բախում կամ ժամանակին ներդրողներին չտեղեկացրեց։ Բիզնեսի համար դա լուրջ խնդիր է։ Հայտնի է, որ ընկերության, այդ կոնցեսիոներ ընկերության մենեջմենտը իր ներդրողներին հրապարակային հայտարարագիր է տարածել, որ այսպես 47 տարով երկարաձգվել է կոնցեսիոն պայմանագիրը, ակնկալում է այդ 425 միլիոն դոլարի ներդրումները ներգրավել ներդրողներից, բայց ինքը նաև պիտի երաշխավորի, որ ամեն ինչը օրենքի եւ տրամաբանության սահմաններում պետք է լինի եւ չպարունակի այդպիսի ռիսկեր, որը կարող են առաջանալ այդ ձեր ասած զարգացման հետևանքով։ Դրա համար ես անձամբ գտնում եմ, որ տարածքային զարգացման այդ նախարարության առաջարկը չի եղել ի սկզբանե խորը մտածված, հիմնավորված, կարծես թե դա ամենահեշտ բանն էր, որ դե ինչ կա որ եկեք ինչ-որ մի շենք հուշարձանների ցուցակից հանենք, դա իրականում այդպես չի։ Դա եւ օրենքի դաշտում լուրջ խնդիրներ է ստեղծում եւ վաղը պաշտոնյաները այդ նախարարության պիտի հիմնավորեն ինչի են այդ որոշումը կայացրել։ Մի բան է հենց այնպես մի բան, այսպես ասած, ներկայացնել, մյուս բան է, երբ որ արդեն ավելի լուրջ պետական աուդիտ է արվում, իսկ որն է եղել իրական շարժառիթը, պատճառը, արդյոք կոռուպցիոն ռիսկեր այստեղ կան թե չկան, որովհետև դա էլ է խնդիր, երբ որ նախարարությունը ակնհայտ անօրինական անհիմն հիմնավորումով նախաձեռնում է կառավարության որոշում, վաղը կարող է այդ հարցը բումերանգով հետ վերադառնալ նախաձեռնողներին եւ իրենց այդ հարցը տան ինչի է կառավարության որոշումը անօրինական հիմքերի վրա փորձում իրականացնել, որը խոսել է դարձնում ամբողջ այդ գործընթացը, էլի։ Ու նաև բավականին մեծ հանրության լսարանի առաջ պատասխանատվություն է առաջացնում այդպիսի որոշումը ու Հայաստանի համար ոչ միայն այդ առումներով, նաև մշակութային մեծ կորուստի հարց կարող է առաջանալ։ Իրականում մեր հանրությունը շատ ծանր տարավ երիտասարդական պալատի ապամոնտաժումը եւ նույնիսկ այս ընտրություններում մենք լսեցինք ձայներ այն ժամանակվա ղեկավարության կողմից, ու եթե ոչ իրենց անմիջապես, բայց փոխկապակցված անձանցից, որ դա եղել է սխալ որոշում։ Զվարթնոց օդանավակայանը պետք է պահպանվի, որովհետև երիտասարդության պալատի դասը, ոնց որ ասած, պիտի ճիշտ ընկալվի մեր իշխող կառույցների կողմից, ղեկավար կառույցների կողմից եւ միանշանակ դա դեռևս նաեւ հարց է, որ այսօր գիտեք երիտասարդության պալատի հետ ի հայտ եկած քրեական այդ խնդիրները վերեցին, որ պետությունը փորձում է հետ վերցնել հողամասը, այդ սեփական աշնորհման գործընթացը ճանաչվեց անօրինական եւ այսօր այո նաեւ խոսքը գնում է երիտասարդության պալատի վերականգնման մասին իր այն տեսքով, որով ինքը եղել է Գերկարևոր է այսօր մեր հանրության համար դա, որովհետև մեր հանրությունը պատմականորեն հիմա այն վիճակում է, երբ որ հարկավոր է ամրապնդել այն արժեքները, որոնք որ մարդկանց մոտ կան, եթե հաստատվի այդ մթնոլորտը, որ այլևս արժեքներ չկան, ամեն ինչը քանդվում է, կորում է, փոշիանում է, դա ավելի
վատ դեպրեսիվ հիասթափության է հանգեցնելու հանրության։ Մարդիկ պիտի ունենան հիմա հենարան այս ծանր պարտությունը կրելուց հետո այնուամենայնիվ կյանքը շարունակելու եւ զգալու, որ պետությունը ի վիճակի է պաշտպանել արժեքները, մշակութային արժեքները ցուցիչներ են այդ առումով, ինդիկատորներ են, եւ սա ոչ միայն ժառանգության խնդիր է, իմ կարծիքով կառավարության համար պիտի լինի, այլ նաեւ հանրային, այսպես ոգին պահպանելու հարց։ Նաև որպես քաղաքական գործիչ, ով շատ խորացված է այդ ոլորտում, կցանկանայի խոսեք նաև քաղաքականության մշակութային վարած այս քաղաքականությունից, այսինքն ավելի շատ ԿԳՄՍ նախարարության կողմից մշակութային գծով վարած քաղաքականության ինչպիսի գնահատական կտակ հենց թեկուզ Զվարթնոցի օրինակով, եթե անդրադառնանք կամ ավելի ընդհանրացակ, եթե դիտարկենք։ Դե գիտեք, կա Եթե մենք հուշարձանների խնդիր ենք, Հայաստանում հիմա մոտ 30,000 հուշարձաններ կան։ Մենք ունենք անցյալից եկած լավ օրինակներ, իմ կարծիքով Գառնի տաճարի ռեկոնստրուկցիան շատ քիչ նման հաջողված պրոյեկտներ կան աշխարհում, որովհետև անտիկ ժամանակահատվածի կառույցների վերականգնումը որպես կանոն եւ կրոնական պատճառներով լինում է, որ դադարեցվում է կամ առհասարակ արգելվում է եւ այլ պատճառներով Հայաստանը այնուամենայնիվ ունի եւ մեր բոլորիս հպարտությունն է այսօր Գառնի տաճարը որպես պատմական Հայաստանի կարևոր ժամանակահատվածի քաղաքակրթության մասնիկ եւ իհարկե կա նաեւ մեծ խնդիր, ինչպես ոչ միայն պահպանել, այլ նաեւ պահել այդ հուշարձանները, դա առաջացնում է վերանորոգման հետ կապված հարցեր, որոնք որ օրենսդրական առումով հստակ չեն այսօր Հայաստանում։ Մենք բախվեցինք դրա հետ Եղեռնի հուշարձանի հետ կապված, հիշում եք անցյալ տարվա այդ խնդիրները, այն կապված էին նրա հետ, որ չկա Հայաստանում շատ կոդավորված կարգ, ինչպես պետք է վերանորոգել հուշարձանները, ինչպես կարելի է վերանորոգել հուշարձանները եւ որոշ նախագծող կազմակերպություններ օգտվում են այդ բացից եւ ըստ էության այնպիսի ծրագրեր են առաջարկում հուշարձանները վերանորոգելու, այսպես ասած, տակ, բայց իրականում դա կապիտալ նորոգում է, ոչ թե ռեստավրացիա, այլ կապիտալնի ռեմոնտ, տարբեր բաներ չի կարելի ակնհայտ է իմ կարծիքով որևէ հուշարձանին մոտենալ չագուչով ու սկսել երեսպատումը փոկել, որ հետո թեկուզ ավելի նորը անել, դա էլ է մեծ հարց, դա էլ է պահանջում որոշակի։ Իսկ այդ խնդրին լուծում տրվել էր այդ շրջանում։ Ես հիշում եմ բարձրաձայնվել էր ձեր կողմից կրկին։ Ինչ որ կոմպրոմիսային որոշումներ ընդունվեցին, սկզբնական նախագիծը փոփոխվեց, միջամտության շրջանակը էապես կրճատվեց հուշարձանին, եւ այն իրականում վնասը, որ պատճառվեց հուշարձանին, որոշ չափով նվազեցվեց։ Բայց առհասարակ սա աղազանգ է, որ ռեստավրացիոն աշխատանքների կազմակերպությունների ցանկը, ով դա իրավունք ունի, պետք է արտոնագրված լինի Հայաստանում, ում կարելի է դա վստահել համապատասխան մասնագիտական փորձով, կանոնները դրա եւ այլն, դա հարկավոր է մշակվի, որովհետեւ նորից եմ ասում, մենք ունենք մեծ քանակությամբ հուշարձաններ, պետությունը ունի եւ թղթի վրա սահմանադրական իրավական պատասխանատվություն այդ հուշարձանները իրենց տեսքը պահպանել,
այսինքն դրանից բխում է, որ պիտի լինի ծրագիր այդ հուշարձանները, միտեղ ռեստավրացիա անելու, միտեղ ինչ-որ այլ պահպանողական միջոցառումներ կատարելու։ Եվ կարծում եմ, որ բոլորին պարզ է, որ այդ բոլոր աշխատանքները պետք է արվեն մասնագիտացված եղանակով եւ այնպես, որ շենքերը, այդ օբյեկտները, հուշարձանները չկորցնեն իրենց պատմական տեսքը, արժեքը եւ հարցը մի հուշարձանի փոխարեն նոր հուշարձան կամ իր հիման վրա նոր բան անելը չի, արժեքը կայանում է եւ պահպանության գաղափարը կայանում է նրանում, որ ինքը իր ստեղծված վիճակով մնա։ Դա կարևոր խնդիր է եւ կառավարությունը այդտեղ այսօր սահմանափակված չի օրենսդրական ակտերով բավարար չափով, դա թողնում է տեղ մեծ ազատություն կամայական որոշումների համար, որոնք որ որպես կանոն լավ արդյունքներ չեն տալի։ Ես նորից ասեմ, նույնիսկ մեր նորագույն պատմության մեջ մենք ունենք լավ օրինակներ ռեստավրացիոն աշխատանքների, օրինակ Հահարցինի եկեղեցին վանքը դա հրաշալի օրինակ է ռեստավրացիոն աշխատանքների, որը շատ նուրբ այդպես միջամտությունով պահպանեց այդ ամբողջ պատմական կառույցը։ Եվ այլ օրինակներ կան, Հայաստանում կան շատ լավ մասնագետներ ռեստավրացիոն, որոնք որ գործում են միջազգային մակարդակի վրա, մակարդակով, բայց այսօր այդ ոլորտը բավարար չափով կազմակերպված չի, որպեսզի լավ մասնագետները, լավագույն պրոյեկտները անեն իշախ ի պատիվ մեր երկրին։ Պետության պատիվն է, երբ որ ինքը իր ժառանգությունը պահպանում է բարձր մակարդակով։ Այսօր մարդիկ, ովքեր որ օգտվում են թուրքական ավիաուղիների, կարող են այնտեղ տեսնել իրենց գայդը, հա, որ ինչ կարելի է Թուրքիայում նայել, տեսնել այցելել։ 90%-ը դա հայկական պատմական ժառանգությունն է, որը որ Թուրքիայի կառավարությունը իր չափանիշներով այսօր ոնց կարում է պահպանում է շահագրգռված լինելով, որ այդ տեսարժան վայրերը туриզմի համար աշխատեն եւ Հայաստանը իմ կարծիքով պիտի ավելի ուշադիր լինի իր պատմական ժառանգությանը եւ туриզմի առումով եւ մեր ազգային արժանապատվության իհարկե պատմամշակութային բարձր արժեք ունեցող կոթողներ ունենք Հայաստանում, կառույցներ, շենքեր ու պետությունն էլ բազմիցս նշում է, որ հայտարարում է, որ դրանք իրենցից ներկայացնում են մշակութային բարձր արժեք, բայց օրինակ հենց Վարդնոցի հետ կապված հին մասնաշենքի եւս այդպիսի նշումներ եղել են, բայց որևէ հստակ քարտեզ թե քանի որ ինքը իրենց ներկայացնում է բարձրագույն արժեք վերականգնման հետ կապված որևէ հստակ քարտեզ կրկին, որևէ հստակ առաջարկներ չենք տեսնում։ Ինչու է այդպես, գուցե դա ավելի շատ ինչ-որ հնարավոր է քաղաքական կամքի պակաս լինի, թե ավելի շատ մասնագիտական Դեք իմ կարծիքով խնդիրը խորն է, ի սկզբանե կոնցեսիայի պայմանագիրը ենթադրում էր 30 տարվա համագործակցություն եւ ի սկզբանե ենթադրում էր, որ ներդրող ընկերությունը, կոնցեսիոներ ընկերությունը անհատույց է ստանում մասնաշենքը եւ օդանավակայանի ողջ այդ սեփականությունը, այդ համալիրը անհատույց օգտագործման է ստանում այն պայմանով, որ եւ ինֆրակառուցվածքում եւ կլոր մասնաշենքում պետք է կատարվեին ներդրումներ։ Ներդրումների չափը ի սկզբանե գնահատվում էր $30 միլիոն 22 թվականի դրությամբ եւ ըստ էության գաղափարը այդ կոնցեսիոն պայմանագրի այն էր, որ պետք է կլոր մասնաշենքը մոդեռնիզացվի, վերվի միջազգային ստանդարտների։ Առաջի շեղումը տեղի ունեցավ, երբ որ որոշում կայացվեց, որ նոր տերմինալ պիտի կառուցվի։ Եվ այդտեղից արդեն գնաց ինչ որ ոչ ճիշտ այդքան ճանապարհով զարգացումը այս գործարքի իմ կարծիքով
որովհետև կառուցվեց նոր տերմինալ, շատ մեծ check-in, check-out դահլիճով եւ շատ փոքր պերոնով։ Ընդամենը 5 ինքնաթիռի համար։ Զվարթնոց օդանավակայանի կլոր մասնաշենքը կարող էր սպասարկել 14 ինքնաթիռ միաժամանակ։ Հիմիկվա այս տերմինալը կարող է սպասարկել 5 ինքնաթիռ։ Տեսեք, քանի անգամ պակաս։ 13 թվականին որպես այդ քաղաքականության արդեն հետևանք կոնցեսիոներ այդ ընկերությունը հայտարարեց, որ ինքը այլևս չի շահագործելու կլոր մասնաշենքը եւ դրա համար պատասխանատվություն չի կրելու։ Կարծես թե դա առիթ էր, որ պետությունը այդ մասով կոնցեսիան վերանայեր եւ հետ վերցներ կլոր մասնաշենքը դուրս բերել կոնցեսիայի պայմաններից։ Այո։ Բայց դա տեղի չունեցավ եւ այստեղ եւ այսօր գլխավոր խնդիրն է կարելի է այս ոչ այդքան իմ համոզմամբ ճիշտ ուղղով գնացած պրոյեկտը բերել գոնե ինչ-որ մի ներդաշնակ իրագործել բանի հետ, մեր օրենսդրության հետ։ Շնորհիվ Արտուր Թարխանյան կենտրոնի դա իմ կարծիքով հնարավոր է անել, ինչու, որովհետև նախ Անահիտ Թարխանյանը որպես Արտուր Թարխանյանի ժառանգ ստացավ հնարավորություն այդ պահպանել բոլոր այն գծագրերը, որոնք որ այն ժամանակ պատրաստվել էր օդանավակայանի համար եւ կենտրոնը արեց աշխատանք թվայնացրեց այդ ամբողջ։ Այո։ Դա ստեղծեց 3D թվային մոդելներ, դա հնարավորություն տվեց արդեն այդ գծագրերը ավելի ժամանակակից տեսքով, ֆայլերի տեսքով պահպանել եւ հնարավորություն տվեց վերլուծել կարողությունները կլոր մասնաշենքի ժամանակակից չափանիշների պահանջների իման վրա, ինչպես կարելի է դա ինչ օրենքը թույլ է տալիս որոշակի միջամտություն ուշադրանում, որը որ հարկավոր է իր գործառնական նշանակությունը պահպանելու համար։ Այո։ Բայց այդ նորմատիվային պահանջներով հիմնավորված փոփոխություններ պիտի լինեն եւ այդ կանոնին համապատասխան գործելով մենք ստացանք տարբերակ նախագիծ, որը որ կարող է այդ խնդիրը, այդ հակասությունը, որը որ ասեցի, գոյություն ունի եւ որը շղթայաբար շատ այլ խնդիրների բերեց, չեմ ուզում դրան անդրադառնալ իրավունքների եւ մյուսների հարցում, բայց այսօր կա հնարավորություն այդ ամենը մի խոսքով ինչ որ ձևով կարգավորել է։ Որպես քաղաքական գործիչ ես անկեղծ ասած չեմ հասկանում տրամաբանությունը երկարաձգել 47 տարով այդ կոնցեսիան, որովհետև պետությունը տվել էր 30 տարով կոնցեսիան հավանաբար այն տրամաբանությամբ, որ 30 տարի հետո հետ ստանա օդանավակայանը, դա լուրջ օբյեկտ է, արժեք ունեցող օբյեկտ է, կուզենա մասնավորացնել, ճիշտ կհամարի ռազմավարություն մասնավորեցնել, արդեն մասնավոր ընկերությունը պիտի վճարի դրա արժեքը, որպեսզի մասնավորեցնի։ Կգտնի, որ պետք է կառավարել եւ օգտվել մոտ 30 միլիոն դոլար շահույթ է բերում այսօր տնտեսապես շահավետ է պետության համար եւ բացի դրանից հնարավորություն է տալիս ճկուն լինել, մրցունակ լինել այլ օդանավակայանների հետ քաղաքականություն վարելու սակագնային եւ այլն։ Ինձ թվում է, որ մեր պետության համար շահավետ լուծումը դա սպասել ավարտին եւ հետ վերցնել օդանավակայանը սեփական կառավարման վրա, բայց հիմա այս որոշումը ինձ համար բացատրություն չունի, տրամաբանությունը դրա ես չեմ հասկանում, եթե մենք պարզապես 47 տարին բազմապատկենք 30 միլիոն դոլարով, դա միլիարդ 200 համարը 1.5 միլիարդ գումար է կազմում եւ դուրս է գալիս, որ այդ շահույթները անհատույց զիջեց կառավարությունը ինչի դիմաց, ավելի քիչ ծավալով ներդրումների դիմաց, որի նորից եմ ասում, ճիշտ գործածումը նույնպես մեծ խնդիր է, որ ուղղությունով
կդառնա դա մեծ սկանդալ, պատմություն եւ վերջում քրեական գործեր, ինչպես որ երիտասարդական պալատում, որտեղ այդ բոլոր գործարքները իրենք այդ հատկությունը ունեն։ Եթե այնտեղ մի հատ խիստ մոտեցումով պետությունը հայացք գցի, բազմաթիվ հաղթումներ ի հայտ կգան։ Ոնց որ մենք ունենք այն ինչ որ ունենք, հասարակական շահերից, մասնագիտական շահերից է պահպանել Զվարթնոց օդանավակայանի կլոր մասնաշենքը, պետության շահերը, նորից եմ ասում, արդեն իսկ ոտնահարված են որոշումով 47 տարով կոնցեսիան երկարաձգել, գոնե այդ վնասները սահմանափակվեն միայն դրանով եւ չանդրադառնան կլոր մասնաշենքի այդ արժեքի կորուստով մեր վրա։ Հիմա դա է քաղաքական խնդիրը։ Շատ կարևոր է պահպանել։ Գործում են քաղաքացիական կառույցների հետ զուգահեռ, իհարկե ավելի մեծ բեռը ակտիվությունը քաղաքացիական կառույցների վրա է։ Հույսով ենք, որ եւ ճարտարապետների պալատը իր խոսքը կասի եւ Հայաստանում բազմաթիվ կազմակերպություններ կան, որոնք որ կոչված են պաշտպանել մշակութային ժառանգությունը, իրենք էլ իրենց խոսքը կասեն։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Իրականում շատ ուրախ կլինենք եւ անհամբեր կսպասենք արդեն, որ ձեր, այսպես ասած, առաջարկը եւ այլն ներկայացնեք կառավարությանը ու կսպասենք արդեն կառավարության կողմից պաշտոնական պատասխանի։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։